Ուզում եմ ես Մաթեոսի Ավետարան 11-րդ գլխից մի հատվածը կարդանք եւ աշակերտություն դարձնենք։ Հիշեսնեմ իրավիճակը, թե Իսուս Քրիստոսը խոսում էր Հովանես Մկրտչի մասին։ Մենք գիտենք, Սուրբգիրքը ոգայում է որ Հովանես Մկրտիչը հատուկ մի մարգար էր, հատուկ Աստծո ուղարկված Քրիստոսի արջեվից։ Եվ Տերը խոսում էր, թե նա ով է։ Իսկ են տասած իր նրա մեծության մասին։ Եվ նաև շարունակության մեջ էսպիսի բան ասաց։ Կարդամ 11-րդ գլուխ, 12-13-րդ խոսքերը, որ, գլուղ, 12 որ խոսքեր ասում է. Բայց Հովանես մկրտչի օրերից ոչ մինչև հիմա երկնքի արքայությունը ուժով է առնվում, և ուժովները հապշտակում են նրան, որովհետև բոլոր մարգարեները եւ օրենքը մինչև Հովանեսը մարգարյացան ում իս խոսեց այն մասին, որ Հովանես Մկրտչի օրերից սկսած, այսինքն այդ ժամանակից սկսած, ոչինչ այդ դրանից հետո, երբ խոսեց Հովանեսը գործել, դեր ասես, ինչեւ հիմա երկնքի արքայությունը ուժով է առնվում եւ ուժովները հավշտակում են նրան։ Խոսեց այն մասին, որ ոնց որ մի ժամանակա հատված է սկսվել, որ Օով, որ պիտի երկնքի արքայություն մտնի, նա պիտի ուժեղ լինի։ ասիմա ուժովներն են առնում։ ուժեղ լինողներն են մտնում Տիրանում, անգամ էս փսիխոս կօգտագործած ուժովները հապշտակում են նրան։ իրանցով են անում։ մտնում են այդ դռներով։ հաստատվում են այդ արքայության մեջ, աստծո երկնքի արքայության մեջ։ ըստորում ստեղից հասկացվում է որ երանելեն նրանք որովհետև դա շատ կարևոր եւ թանկ բան է, որ մարդը ունենա, այսինքն լինի երկինքի արքայության քաղաքացի։ Դա նշանակում է անցնել Աստո թակավորության մեջ։ Դա նշանակում է լինել Աստուծո հետ նյացած հավիտենության մեջ։ Դա նշանակում է quisել Քրիստոսի հետ հավիտենությունը՝ նրա հետ միասին լինելով։ Եվ Տիրոջ խոսքը ասում է, «Այս պահից սկսած է, որ ուժապետ, որ Տիրանաս այդ արքայության, հետաքրքիր է։ Մենք այո շատ հաճախ լսում ենք, որ Մարթու համար թեկոս անհնարին էր դառնալ այդ քաղաքացին, երկինքի արքայության քաղաքացին, մտնել այդ արքայության մեջ, որովհետև ինքը Մարթը մեղքով լիքն էր եւ Դատաստանի օստոց sense ասած օտարացման արժանի։ Բայց գիտենք, որ Սուրբ Գիրքը նաեւ խոսում է, որ Աստված հեշտացրեց այդ գործը մեզ համար, մարդու համար։ Քանի որ մեղքն էր պատճառը, որ մարդը պիտի դատվեր եւ հերացվեր Աստծո օտարանար եւ արខայության բաժին չէր։ Աստված մեղքի հարցը լուծեց իր որդու Հիսուս Քրիստոսով, գիտենք։ Տեր Հիսուս Քրիստոսի մահով ու հարությունով վերծվում է մեղքը, խավում է մեղքի պատիժը, մուծվում է մեղքի բոլոր པարքերը, որ մարդը ուներ։ Քրիստոս ինքն է մուծում դա։ Ես մարթու համար շատ հեշտանում եմ։ Արքայությունը շատ մոտիկ է դառնում։ Դրա համար Տեր Հիսուս Քրիստոսը որ խարոզում էր, ասեց. «Ապաշխարեցեք, որովհետև երկինքի արքայությունը մոտ էցել է, շատ է մոտեցել»։ Հեշտացել է մարթու համար։ Որովհետև ինքը արեց այն գործը, որը հնարավորություն է տալիս ու բացում է ճանապարհ, որ մարթը մտնի արքայության մեջ, դառնա Աստծո ներկայության worthy։ Եվ հետաքրքիր է։ Իսկ ինչու է}^* այստեղ խոսում այն մասին, որ մեզ արխայություն մտնելու համար ուժը պետք։ Ասում է՝ պիտի ուժովները, ուժ գործածես գալ այսպես։ Ջանկ է, է պետք։ Օրինակ, նույն հատվածը, որ կարծում եք Ղուկաս 16-րդ գլուխ 16-րդ խոսքում, նույն հատվածը, նույն բանի մասին, նաև ջանկի մասն է խոսում։ Ասում է, օրենքը եւ մարգարեները ոչ թե Հովանեսն են, նրանից հետո աստու արքայությունը Արխայությունն է ավետանում եւ ամեն մարդ ջանկիանում ու ուժով մտնելու նրա մեջ։ Ջանկիանում ու ուժով մտնելու նրա մեջ։ Իհարկե, հենց խոսքի իր մեջ բացատրություն տալիս է։ Մի բան ենք հասկանում, այսինքն մի բան ենք տեսնում։ Հենց խոսն է լասած, ասած, որովհետեւ բոլոր մարգարեները եւ օրենքը ինչեւ Հովանեսը մարգարիացան, այսինքն արխայություն մտնելու ֆերկության ավետիսը լուրը Մարկարեական ճեով տրվեց բոլոր մարկարեների կողմից։ Մենք գիտենք, հին ուխտի բոլոր մարկարեները խոսեցին այս լուրի մասին, որ Աստված մարդկության համար փրկիչ է պատրաստել։ Որ այդ փրկիչը կգա, մեղքը վեր կառնի եւ մարդիկ իրավունք ու իշխանություն կունենան դառնալ Աստծո թակավորության անդամներ։ Ապրել Աստծո ներկայության մեջ։ Սա մարկարեություն էր։ Դերևս չկատարվաց բարի էր լուրը հույս կար սրա մեջ բայց դեռ չեր կատարվել եւ ի՞նչ ենք տեսնում ինչեվ Հովանեսը դա մարկարեություն էր ոչ թե Հովանես մկրտիչը ըստ որում այս մարկարեությունը որ նայում ենք իսրայել ժողովրդի մեջ օրինակ պարակտում բաժանում չեր առաջացել խնդիրներ չեր առաջացել հիմնականում տեսնում ենք նրանք ովքեր գիտեն սրա այս այս լուրի մասին հավատքով սпасում էին։ Էնպես չէ որ նրանց մեջ դրա պատճառով կռիվ առաջանար, վեճ առաջանար, կամ իրար նեղեին, իրար հալածեին, բաժանում ընկներ, այտես բան չկար, հակառակ ամեն շափատոր սուրգիրը ասում է, այդ ժողովուրդը իրենց ժողովարաներում հավակվում էին, եւ այն հատվածներն են գարթում, որտեղ խոսում է հենց մարկարիական հատվածները, որտեղ խոսում է աստված փրկիչ է ուղարկելու։ Այսինքն թարմացնում, նորոքում են իրանք միդքը հավատքը այս հարցով, ա, այլ միաբանությունը կար։ Բայց ի՞նչ ենք տեսնում։ Հովանես Մկրտիչը եկա, որ Քրիստոսից առաջ ուղարկված դեսպան էր։ Նա քարոզեց Քրիստոսի մասին, որ ահա այդ մարգարեությունը այս օրերի մեջ հենց այս շուտով կատարվելու է։ Եվ Ժողովուրդ պատրաստ 됐, որ երբ որ Հիսուսը գար, ինչպես սուրգին ասում բարեկարգ ժողովուրդ, երբ որ Հիսուսը գար այդ ժողովրդի սիրտը պատրաստ լիներ Փրկչին ընդունել ու Քրիստոսին ընդունելու։ Բայց տեսնում ենք հենց Տերը սկսեց գալ եւ գործել մեծ բ아ժանում ու բառակտում, չէ՞ առաջացավ։ Սկսեց Իսրայելից, որտեղ ինքը սկսեց գործել։ Արդեն մարկարեություն չէր։ Արդեն այդ մարկարեությունը իրականացված վիճակ էր։ Եվ այդ պայծ սկսվեց մեծ հակազդրություն, հակասություն, բաժանում։ Ու կա, կատարված են խոսքը, որ դերևս Հիսուս Հիսուս Քրիստոսը մանուկ եղած ժամանակ, երբոր Մարիամն ու Հովսեփը տարել են նրան տաճար, կատարվեց Սիմյոն ծերունու ահասածը։ Եթե հիշում եք այսպեսի բան, չէ՞, ասած Սիմյոն ծերنين Ղուկաս Ավետարան երկրորդ եր, Գլուխ 34 խոսքում ասում է եւ Սիմյոնը ողնես նրանց եւ նրա mãe Մարիամին ասաց. Ահա այս մամնուկը կա Իսրայելի մեջ շատերի համար ընկնելու եւ կանգնելու եւ հակարակության նշան։ Ոստի այս մամնուկը միած Երևելի անձալինելու։ Նա դառնալու է հակարակության նշան, այսինքն նրանով միած մեծ հակարակություն աշխարի մեջ առաջանալու մեծ բաժանում, մեծ բարակտում, մեծ հաղդրություն։ Եվ ի՞նչ տեսնում ենք։ Հենց սկսվեց Քրիստոսից Քրիստոսի աշակերտներով անգամ տեսնում ենք, ժամա ի՞նչ նանում, են անում։ Հալացում էին, նախատում էին, անպատվում էին, անարգում էին Տիրոջը, ոմանք կողմ էին, ոմանք հակառակ էին։ Ոմանք ጢրոջի հալածողների կողմից էին կանգնած, ոմանք ጢրոջ կողմն էին կանգնած։ Շատ շատերը վախենում էին ጢրոջ կողմը կանգնել, որովհետև գիտեն, որ ጢրոջ կողմը կանգնեցին, հավատում են, որ Քրիստոսն է, բայց վախենում էին դավանեին։ Գիտեն, որ եթե դավանեն, պիտի հալածվեն, նախատվեն մius նորի կողմից։ Իսկ այն մեծ բաժանումը պառակտում իսկապես առաջացավ։ Եվ տեսնում ենք, Բերեսդա նրան հանգեցրեց նրան, որ Քրիստոսին խաչեցին նրա հակառակորդները։ Ես չեմ ասում Իրանց ուրիշ զորո զ, զորությունով։ Այն գիտենք, Աստծո ծրագիրը Քրիստոս հենց եկել էր, որpիսի մարդկության մեղքերի համար մեռներ։ Նա ինքը խոսեց. ես իշխանություն ունեմ իմ կյանքս տնելու եւ իմ կյանքս առնելու։ Այսինքն իմ ձեռքի մեջ է։ Իմ թույլատրությամ պիտի լինի, եթե պիտի լինի, եւ այդպես էլ եղավ։ Ինքը իր հոժար կամքով հանձնվեց, որpիսի դա կատարվի իր հետ ոչ թե իր տկարությունից էր, ուրիշի պակասությունից է, աշնամների զորությունից, չէ՞։ Բայց տեսնում ենք սփանեցին Քրիստոսին երրորդ օրը տերը հարություն առավ։ Երկինքն ի համ բարձվեց։ Գուցե շատերը մտածում էին, վերջացավ այդ հակադրությունը, այդ ասենք ասած պարակտումն ու բաժանումը կվերջանա։ Բայց տեսնում ենք ոչ։ Եթե ես սկզբից Երուսաղեմում էր, Հրեաստանում էր, հետո անցավ այդ ամբողջ այդ գրակը, այսպես ասած Սամարիա եւ անցավ աշխարի ծայրը մինչև հիմա էլ տեսնում ենք դա կա մինչեւ հիմա էլ տեսնում ենք աշխարը բաժանված երկու մասի իրականության մեջ ամենագլխավոր sense-ը ասած բաժանումներից մեկը որ մարդը պիտի նկատի եւ իրեն հաշիվ տա դա այդ բաժանումը տեսնելն է աշխարը երկու մասի է բաժանվել եւ այդ բաժանման հակառակության նշանը Քրիստոսն է Քրիստոսի կողմնակիցներ Եվ Քրիստոսին հակառակողներ։ Քրիստոսի կողմնակիցները, ասենք, հասկանում են դրանք, ովքեր ընդունել են Հիսուսին որպես այնպես, ինչպես Աստված ուղարկել էր, Աստծո որդի, ព្រះ եկի Թագավոր։ Եվ նրան հակառակողները, ովքեր անարգում են նրան, չեն ընդունում նրան եւ նրա թագավորությունը։ Իսկ այդ հակառակությունը, ես ձեզ ասեմ, հակառակողների բանակ է, ասես, տարբեր անուններով է։ Մեկ անվան տակ չեն, բայց ընդհանուր դրանք հակաքրիստոսականներ են։ Տարբեր կրոններ կան, որ ստեղծված է օրինակի համար, դրանք էլ Քրիստոսին հակառակ են։ Եվ այլև այլ, այլ աշխարհի իրបានով, եւ դրանց գլուխ կանած է Սատանան, հենց Սատանան, որ ցումե հակառակորդ, այսինքն հենց տիրոչ է հակառակվող։ Տերն էլ խոսեց հենց իր ժամանակում ասեց. «Ով մեր կողմը չի, ինքը մեր հակառակ է»։ Այսինքն երրորդ դիճակ չկա։ Կա ጢրոջը կողմնակիցներ, ጢրոջը հետևողներ, ընդունողներ եւ կան ጢրոջը հակառակողներ, ճշնամիներ։ Ով մերից չի հավակում նա ծերում է։ Կա մեկ ուրիշ տեղ տեր ասած Մաթե Հովանու 17-րդ գլխում երբ որ ինքը աղօթք էր անում իր աշակերտների համար, իրենների համար։ Հորը խնդրում էր սա իր ասումս, «Ես այն խոսքը, որ ինձ տվեցիր, հայր, ես նրանց տվեցի, եւ նրանք ընդունեցին եւ աշխարհը ատեց նրանց» որովհետև աշխարհից չեմ, ինչպես ես աշխարհից չեմ։ Այսինքն աշխարհը դեռ նորից խոսես այդ բաժանման մասին, աշխարհը աթում է Քրիստոսին ընդունողներին, թշնամությունն ըն, ընկավ Քրիստոս ընդունողների եւ չընդունողների միջեւ։ Կամ Տերիսս Քրիստոսը Ղուկաս Ավետարան 12-րդ գլխում 49-ից 53-րդ խոսքում ասում է. ես չեքա որ աշխարհի մեջ աղություն գցեմ այլ պարակտում գրակ բաժանում ասма ворթին խորդեմ հայրը ворթու դեմ աղջիկը մոր դեմ այր աղջկա դեմ հարսս կի սուրի դեմ կի սուրը հա, հարսի դեմ եւ մենք հասկանում ենք դա իշն է այո հենց այդ բաժանումն է որ կհավատան մի տան մեջ կլնեն որ կհավատան քրիստոսին եւ չեն հավատա քրիստոսին մենք չենք ասում որ նրանք ուրիշ տեսակ անախորություններ գնան, բայց իրականության մեջ նրանք գտնվում են տարբեր բանակներում, տարբեր կողմերում։ Աստուհի եւ Աստուն հակառակ Քրիստոսێت եւ Քրիստոսին հակառակ կողմերում կլնեն։ Ա, Սա մի ճշմարտություն է, իրականություն է, որ մենք պիտի հաշվի նստենք, այսպես ասեմ, հաշկանալով որ իրոք աշխարհը երկու մասի է բաժանված այս հոգևոր տեսակետից։ Եվ պիտի մենք մեզել հարստանք մենք ում կողմն ենք որտեղ ենք կանգնած որն է մեր դիրքը եթե մարդը անգամ հարցը չտա չի իմանա այս սրա մասին այսինքն ակամա ինքը գտնվում է որևէ տեղ անպայման գտնվում է բայց ինքը պիտի իմանա եւ ճշտի որովհետեւ Տեր Հիսուս Քրիստոսը հաղթություն հաստատեց իր բոլոր ճշնամիների վրա և իրեններն էլ խոստացավ հաղթություն որովհետև տiroջ թակավորությունը հավիտենական թակավորություն է և ովքեր որ տiroջը կհարենք, ընդունեն, նրանք հավիտյան տiroջ հետ կապրեն այնտեղ որտեղ Տերը կլինի բայց աշխարհի համար ասված է աշխարհը դատապարտված է աշխարհի իշխանը դատապարտված է տiroջ ճշնամիները պարտության են մատնված ժամանակ պիտի գա որ մեկ աշխար կմնա, sense asas մեկ կող կմնա Քրիստոս, Քրիստոսյաներով։ Դրանք հավիցյան կլինեն։ Դրա համար Սուրգիր ասում է, երբ որ Սուրգոյ հոգին որ գա աշխարին պիտի հանդիմանի դատաստանի համար, որովհետև այս, այս աշխարի իշխանը դատապարտված է։ Այսինքն ի՞նչ եք միաբանվել մեկին ու հակառակվում Քրիստոսին։ Մեկին եկ միաբանվել, որ ինքը դատաապարտված է, որ ինքը կորոստի պիտի մատնվի, որ հիմա իր դատաստանը որոշված, վճռված է եւ ժամանակը գա դա իրականանա, ուր եք դրան հետեւում, որոշել եք նրա հետ միասին դատվեք, այս հանդիմանությունը պիտի տասուր փոքին աշխարին։ Սրա համար բնական է մարդը պիտի մտածի, որ կողմն է կանգնած, ումն է հարում։ Եվ սրա համար սուրգիրքը մեզ ասում է, այսպես է ասում բանի որ հակառակություն կա բնական է ուժեր կան զորություններ կան որոնք աշխատում են մարդու դեմ որ մարդը չմտնի երկնքի արքայական դռներով tencent asas տեղ կա տեր ասումա դժողքի դռներ այսինքն դժողքին տանող ուժեր կան դրանք աշխատում են դժողքի դռների մոտ տանեն մարդուն հեռացնելով աստու արքայական դռներ ես խոսք ասումա ուժը ղիր մի բար տվիր հաղթիր եւ աստված քեզ օգնականա։ Այսօր շատ մարդիկ օրինակ տեսել են, օրինակ հետաքրկիրա խոսում Ղուկասի ավետարանը 13-րդ գլուխ 25-24-րդ 25-րդ խոսքում Տերը երբոր խոսում էր մտեք նեղ դռներով, ջան քարեք որ մտնեք նեղ դռներով, Տերը ասաց շատերը կուզեին մտնեին, բայց չեն կարող։ Հետո գա Տերը, դուռը կփակի, Նրանք դրսից կաղակենք, խնդրեն Տեր, մեզ համար բաց։ Տեր եկ ASCII, ես դες չեմ ճանաչում։ Իսկ այն դու իմիներից չէք, դուք իմ, դու իմ կողք կանգնողներից չեք եղել, դուք իմ հետ ինձ հարողներ չեք եղել։ Բայց այս մարդիկ ասում են ուզում են մտնել, ուղակի չայ մտան։ Իրոք, բնականա շատ շատ Տեր, Աստված Արթար Աստվածը, Անաչար Աստվածը, բոլորին ծածում է, հայտնում է մարդու վիճակը իրական Ես սпасվելիք բաները։ Եվ բնականա մարդը երբ որ ազդված Աստուհոքից հավատում է որ այս բաները ճշմարտություն են, բնականա իր համար պիտի լավագույնը ընտրի, այսինքն փրկվելը, Քրիստոսի հետ լինելը, իմանալը որ հակառակ բևերում հակառակ ճամբարը կորուստի ճամբար է։ Բայց ասում է շատերը կամեցան, բայց չմտան։ Մեկը օրնակ ամոթա խեղտ եղավ մեկ իր պաշտոնի զոհ եղավ մյուս իր հարազատի ասածով շարժվեց մեկը օրնակի համար ինչ որ բաներ կար որ դրանք հեղինակություն էին, մեծ էին, կարևոր էին, ճուզես թողնել այսինքն ջանկի մեջ տկարացան ուժերը չհերիքեց այսօր այդ ասենք հակառակ բևերը բանակը աշխարը ճարը էլ գայթակղություններ են դնում մարդկանց առաջին էլ ամոթահար են անում ամոթանքներ են տալիս էլ հալածանք ու նեղություն են սարկում էլ բամփասում ու չարախոսում են անուններ են կպցնում այս ամենը այդ աշխարը իրանց գործն է իրանց պատերազմն է բայց ես խոսքը ասում եմ ուժեղներն են երկնքի արքայությունը մտնում Իսկ դեռ ովքեր առամարում են, մերժում են, գիտակցաբար քայլ են կատարում վճռականորեն դեպի տերը։ Ամոթն առամարելով, այդ տիպի ամոթի իարքը։ Հալածանքն ու նախատինք իրancs աչքի առաջ ունենալով, ես լսել եմ արդիք, խոսել եմ մարդկանց հետ, որոնք օրինակ լավ հասկանում են, որ իրancs պետքա փրկություն, բայց ասում են չեն կարող։ Ասում են, բայց քո կյանքի հարսն ախրում։ Կյանքը քթփրկե ինչ է սրան նրա նրա խոսքին նայում կամ կարծիքին նայում ու հերինակությանն նայում ազդվում է մարդ։ Չես չեմ կարող։ Ես չեմ կարող ապրեմ այնպես ոնց որ, ասենց ասած, ձես հետ եմ վարվում օրինակ, որ նախատում են, բան փաստում են, չարա խոսում են, ես չեմ կարող զսպեմ ինձ։ Ես չեմ հանդուրժի դա։ Բայց ոչ թե չհանդուրժելը ուժեղության նշան է, այլ հակառակ թուլության նշան է չարը հենց այդ է ուզում որpիսի քես արջ քու արջ ե մի արկել կդնի որ այդ արկելը դու չկարողանաս հartifactIdես եւ երկինքի արխայության դռներով չմտնես այդ դու ի լասմես չեմ կարող չեմ մտնի այս նշանակում բայց ասես թանկ բան է կարևոր շատ կարևոր բան է դրված արժե դրանք առհամարել մերժել նախ այդ ամեն ինչը եւ քայլել դեպի տերը փոժարվել, թեկոս նախատինք, անարգանք, հալածանք, թեկոս աշխարը թշնամի դառնա, բայց լավիշե, հենց այդ տեղում որ Տերիսս Քրիստոսը ես բերեցի, ասենք, համարը, այդ համարը Հովանո 17-ի 7 գլխից, հենց այդ նույն տեղում Տերիսս Քրիստոսը աղոթքիանում իշ ժողովրդի համար։ Հենց այդտեղ որ ասում է, ես քո խոսքը տվեցի եւ աշխարը նրան ծատեց, աղոթքիանում՝ հայր, պահիր նրանց այս աշխարից։ Ես չեմ ասում որ վերցնես այս աշխարից, տանես երկինք, չէ։ Մնան այս աշխարի մեջ, բայց դու պահես, որ որքան էլ աշխարը ճշնամություն անի, ինչ էլ անի, չկարողանա նրանց վնաս տալ։ Պահիր նրանց։ Այսինքն, եթե եկեստոսը աղոթքի արել մեզ իրեն ընդդրողների համար, հաստատ է աղոթքը տեղը հասել եւ պատասխան տես Աստված կպահի իր ժողովրդին։ Դրա համար շատ տեղերում են ստեսնում ենք Աստու մարդիկ, Աստու ծառաները գովում են Աստուն։ Օրինակ Դավիթը իր Սաղմոսի մեջ 23-րդ Սաղմոսում ասում է, դու իմ Թշնամիների առաջ ուրախության սեղաններ ես կցում ինձ համար։ Այսինքն թշնամի ատամ կրճեցնող, որ ատամները բռնիկ ոնց որ ասած կկծեն, կվնասեն, բայց ասում է չեն կարողանում։ Հա կարակ դու ինձ ես ուրախությունները ստալում, իրանք աշխատում են մի բանան են չեն կարողանում։ դու ես իմ աշխանը, փառք Աստուն։ Այսինքն մարդուն պետքա վճռական լինի, հաստատուն լինի իր ընտրության մեջ։ Եվ ուժեղ լինի այդ հարցերում, հաստատ կանգնի։ Տերն է իրան զորությունը։ Տերն է իրան ապաշտպանը։ Աստված երբեք մարդուն մենակ չի թողնում։ Աստծո ծրագրի գլխավոր, ասենք ասած, կարևորագույն մասը հանդիսանում է սա, որ Աստված եւ մարդ մեկանան, մեկ կյանքի մեջ լինեն։ Որ երբեք մարդը մենակ չմնա։ Քայլի գործի, խորի, ինչ է լինի, Աստված իր հետ լինի եւ իր զորությունն ու օգնությունը լինի։ Սրա համար թող տերը մեզ զորցնի, ժողովուրդ ջան, որ մենք իրոք ուժեղ լինենք, թույլ չլինենք մեր ընտրության մեջ, մեր վճիրների մեջ։ Հաստատապես ընտրենք Քրիստոսին եւ իր կողմը կանգնենք։ Եթե Դրա պատճառով ինչպես Սուրգիրքն ասում, ատելի ենք լինում շատերի կողմից, անկամ քո կո շատ հարազատ ու գուցե սիրելի մարտուկոմից, նևն է չարժի դրա համառը անցնել այն մի կողմը, որտեղ քեզ սпасում է հավիտենական տանջանք։ Բացի դրանից մի բան էլ կա։ Մենք հենց այդպես կարող ենք անկամ նրանց օգնել, ովքեր մի քեզ հակառակվում են։ Եթե դու անցար սենսը տիրոջը դի, ու մարդը ու տիրոջը թողեց սսեց հաճո լիներ այդ մարդկանց այդ մարդկանց ոչինչ օգու չիտ է այդ մարդկանց հետ էլ գորուսկ էդ է բայց եթե ինքը տիրոջ հետ կանգնեց հավատարմություն արեց շատ են տեսել նախատել են բոլորիս էդ էլ պատահել է սկզբից նախատել են սաղրել են ձեռ են առել հետո սկսել են ավելի լուրջ վերաբերվել հետո սկսել են վախենալ, հետո սկսել են հարգել, հետո սկսել են խոսքը դնալ: հետո շատերը անցել են Քրիստոսի կողմը: այսինքն մնալով ծիրոջ հետ այդպես կարող ենք իրանք օգուտ տանք: ոչ թե իրանք ուզածը անելով, իրանք շատ ժամանակ չեն էլ հասկանում որ դա իրանք ուզածը չի, այլ ասես ասած մեկ ուրիշի ճարի որ աներևույթ է եւ իրանք դրթում է որ պիսի այո արքել դառնան ծիրոջս սիրողներին: Ուրեմն աստվածothor մեզ ողջնի, հաստատ լինենք, կատարյալ ընտրություն ունենանք, զ, ուժեղ լինենք, որ երկինքի արքայությունը արքայության մեջ մտնենք։ Այս օրերն էլ դա է։ Աղոթք անենք, խնդրենք հենց սրա համար մեզ։